Je vous parle d'un temps que les moins de 20 ans ne peuvent pas connaître. Ազնավուրը ազնավուրի մասին, կյանքից կարչած, սա շանսոնիեի վերջին, 9-րդ գիրքն է, Նյումեգը թարգմանել և հրատարակել է այն Շարլ Ազնավուրի ծննդյան 95-րդ ամյակի արթիվ, ֆրանսերենից թարգմանել են Արտակերիքյանն ու Ժակլին Մինասյանը։ Փորձել եմ Շարլի մտքերը փոխանցել Շարլավարի, հաշվի առնելով, որ ես նրան մոտից գիտեի և 15 տարուց ավելի նրա հետ բազմիցս հանդիպել ու զրույցներ էի ունեցել, երբեմն այո, թվում էր, որ Շարլը հենց ինքն է իր ձայնով թելադրում հայերեն տեքստը։ Գիրքը թեթև կյանքի մասին չէ, թեև Ազնավուրն ասում է, թող որ այս փոքրիկ գիրքը մեղմ զեփյուռի պես թեթևություն բերի ձեզ։ Այս պատմություններում արտահայտված է նրա տրամադրությունը, արտացոլված երջանկությամբ և պարզ ուրախությամբ։ Կյանքից կարճած գիրքը խմբագրել է Համլետ Գասպարյանը։ Ֆրանսերենը շատ արտահայտություններ ունի, ինչպես ցանկացած լեզու։ Արտահայտությունները, գիտեք, քարացած արտահայտություններ են։ Երբեմն բարարաններում գրվում են այդ արտահայտությունները, բայց Ազնավուրը սիրում է խաղալ արտահայտությունների հետ։ Փոքրիկ երանգ է փոխում, բառ է փոխում և դա դժվար է, երբեմն անթարգմանելի է դառնում։ Սեփական կյանքը պատմել Ազնավուրի համար հեշտ չէ, երկընտրանքի առջև շատ է կանգնել, պատմել ամբողջը, թե թաքցնել անպատմելին։ Սա յուրահատուկ երկխոսություն է մեծ հայի և ընթերցողի միջև։ Սա նախ և առաջ ուսումնական ձեռնարկ է բոլոր նրանց համար, ովքեր չեն սիրում հանձնվել, ովքեր միշտ ուզում են հաղթող լինել։ Դա մի բան է, որ Շարլը իր ամբողջ կենսագրությամբ, իր ամբողջ կյանքով ու ստեղծագործական ժառանգությամբ է սովորեցնում բոլորին։ Ազնավուրը խոսում է դժբախտության, հաջողության, երջանիկ հանդիպումների մասին։ Կյանքը սիրող, կյանքին տրված ու կյանքից կարճած Ազնավուրը վերապրում է իր վաղուց մոռացած սերն ու հուշերը։ Իսկ ինչու կյանքից կարճած։ Ինձ համար դժվար է, ինքը չկար, ես իրեն պետք է հարցնեի, որտեվ ես ուզում եմ իմանալ։ Ֆրանսերեն հնչում է «Ղոճյան լավի»։ Ինքը հայտնի երկունի «Ղոճյան լանուի»։ Ինձ թվում է նմանությամբ «Ղոճյան լանուի» «Ղոճյան լավի» էր արել։ Ինչու է արել, որտեվ ինքը ուզում էր երկար ապրել, այսինքն կյանքը բռնել էր, կյանքից կարճած, կյանքին կարճիր, ֆրանսերենում հնչում է «կյանքին կարճիր»։ Հայերեն հրատարակության նախաբանը գրել է ֆրանսահայ երգչուհի Ռոզի Արմենը։ Տպավորություն կստեղծվի, թե ընթերցում ես Ազնավուրին ուղված նամակ։ Երգչուհին իր հիացմունքն է հայտնում շանսոնիեի ժառանգության հանդեպ։ Փոքրամարմին հսկայի կյանքից կարճած գրքի հայերեն հրատարակությունը գրախանութներում կհայտնվի մայիսի 20-ից։ Մարիա Ռաքելյան, Նարեկ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր